Բարև ձեզ։ Շարունակում ենք մեր գրական դավադրությունների շարքը 1991 TV YouTube-յան ալիքում։ Եվ ինչպես տեսնում եք, այսօր մեզ հյուր է եկել մեր շատ լավ ընկեր, թուրքագետ, ցեղասպանագետ եւ պատմական գիտությունների թեկնածու Անի Ոսկանյանը։ Բարի գալուստ, Անի ջան, շնորհակալություն, որ ընդունել ես մեր հրավերը։ Անի հետ, այսպես ասած, քննարկումներ երբ տեղի են ունենում, թե ինչի շուրջ զրուցենք, ինչ թեմաներ քննարկենք, բնականաբար իր մասնագիտացման շրջանակներում քննարկում ենք արևմտահայ տարբեր գրողների եւ նրանց գրական գործունեությունը, ու ի վերջո ընտրությունը կանգ առավ Գրիգոր Զոհրապի վրա մի քանի պատճառներով, որոնցից մեկը ես խոսքը շուտով կփոխանցեմ նաև Առաքելին, ինքը կասի թե ինչու, մի քիչ սուբյեկտիվ կոմպոնենտ կա, այսպես ասած։ Բայց ընտրության հիմնական պատճառներից մեկը նաև այն էր, որ Գրիգոր Զոհրապը բացի հայտնի արևմտահայ գրող լինելուց բացի, նաև եղել է իրավաբան, հասարակական եւ հանրային գործիչ, Թուրքիայի Մեջլիսի պատգամավոր, ու նաև այսօր մեր քննարկման թեման լինելու է Գրիգոր Զոհրապի ոչ միայն գրական կամ ոչ այդքան գրական գործունեությունը, որքան նրա հանրային եւ հասարակական գործունեությունը։ Խնդրեմ, Առաքել ջան։ Ես շնորհակալություն եմ հայտնում Անիից այսօրվա համար, որովհետև ես չգիտեի իրականում, թե թեման ինչն է լինելու։ Մի քանի թեմա ենք քննարկում, բայց իմանալով Զոհրապի մասին խոսքը, որ ասում է Լևոնը սուբյեկտիվ պահը, ուրախացա, Անին էլ չգիտեր։ Իմ համար ականցի լինելը ինքը մի ուրիշ ձևի հպարտություն է պարգևում։ Լևոնի հետ որոշել ենք ականցիների մասին մի հատ առանձին թեմայով զրույց ունենալ, գրական զրույց։ Պատահականորեն, չգիտեմ, ուսումնասիրություններ հնարավոր է եղել են, որ մի քանի հայ հանճարներ հենց փոքր Ակն գյուղում են ծնվել։ Նրանցից մեկն էլ հենց Զոհրապն է, եթե թվարկենք Սիամանթո, Մեծարենց, Թոթովենց, Արփիար Արփիարյան, Արշակ Չոբանյան, այսինքն որ շարքը, Նիկոլ Գալանտերյան, շարքը շատ երկար է, առանձին կարող ենք տենց առանձնացնել, բայց սկսենք էլի գրական բանով սկսենք, Չարենցը որ ասում է Ակնի մասին եւ Մեծարենցի մասին, ասում է՝ աշխարհից հեռու է մի գյուղում երևինյա մի սրինգ կտրած, արև է երգել ու գարուն այս հիվանդ հանճարեղ պատանին։ Ես էդ էլ մի հատ առանձին թեմա է ուսումնասիրության, բայց այսօր խոստանում եմ շատ չեմ խոսելու, որովհետև կողքից լսելու եմ, թե Ակնի ամենաականավոր զավակը ինչ է արել նույն Արևմտյան Հայաստանում, ոչ միայն որպես գրող, այլ նաև քաղաքական գործիչ։ Շնորհակալ եմ այսօրվա համար ու մեզ շատ գեղեցիկ գրական եթեր ու մի փոքր կողմ քաշվենք, որ մասնագետներին եւ պրոֆեսիոնալներին դաշտը զիջենք։ Մերսի։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար, իսկապես թե մեծ ուրախություն է ձեզ հետ միասին եթերում լինելը, որովհետև արդեն հասցրել եմ հետևել ձեր եթերներին ու բավականին հետաքրքիր է թե քննարկման նյութը, թե տարբեր թեմաներին առնչվելը, թե հյուրերը, եւ իսկապես այսօր պատիվ է լինել ձեզ ձեր կողքին ու մասնակցել զրույցին։ Եւ մի բանի համար էլ եմ շատ շնորհակալ, որ հնարավորություն եղավ խոսելու Գրիգոր Զոհրապի մասին հենց այս տեսանկյունից, որովհետեւ Զոհրապը առավել հայտնի է իր գրական գործունեությամբ, նաեւ հայտնի է իր հասարակական գործունեությամբ, առավել նեղ մասնագիտական շրջանակներում շատ ավելի հետաքրքիր, բուռն ու մանրամասն քննարկումներ էլ են տեղի ունենում Զոհրապի մասին, բայց այսպես եթերով ավելի լայն ընդարձակ լսարանի համար պատմել Զոհրապ մարդու, Զոհրապ քաղաքական գործչի, Զոհրապ հասարակական գործչի եւ ամենակարևոր այդ մեծ հայի կյանքի եւ գործունեության մասին իսկապես որ լավ հնարավորություն է եւ ուրախ եմ, շատ ուրախ եմ դրա համար։ Նաև առիթ է ցույց տալու համար, թե մտավորականը ինչ պետք է լինի, ասեմ, միայն գրողը փակված իր սաղմում պարփակված որևէ գործողություն չկատարի, նույն հասարակական գործողություն չանի, Այո, անշուշտ։ Ինքը գրի, ասի՝ ես միայն գրականության համար եմ, այդ մի փոքր հիմակվա համահունչ գրողներին, այսպես ասած, չակերտավոր, որ եւ ոչ միայն գրողներին, որ տեսնում են երկիրը ինչ վիճակում է, ու իրանք կողմ քաշված ասում են՝ ես ինքս իմ գործն եմ անում, չեմ խառնվում, ու մի թեթև էլ ոչ քաղաքական դրան անդրադառնանք, որ ինչպես են մարդիկ ունենալով հնարավորություն Լսարան, ազդեցություն։ Լսարան, ազդեցություն, Զոհրապի օրինակով եմ ասում, ունենալով ամեն ինչ, որ կարող էին Թուրքիայում շարունակել ապրել, ինչի իրենք ընտրեցին հենց մահապարտի ինքնազոհության ուղին։ Սկսենք երևի հենց Զոհրապը, որ երիտասարդ տարիքում, շատ երիտասարդ տարիքում մտավ գրական ասպարեզ, այն թե իր խմբագրական գործունեությամբ, թե իր արդեն պատմվածքների, նովելների հրատարակություններով ու զուգահեռ, կարելի ասել զուգահեռ ներգրավվեց ազգային, հասարակական, ազգային կյանքի մեջ։ Ինչ էր կատարվում այն Կոստանդնուպոլսում, որտեղ որ ապրում ու գործում էր, եւ ստեղծագործում էր, եւ գործում էր Գրիգոր Զոհրապը։ Այստեղ մի փոքր կուզենամ նաեւ անդրադառնամ, սա էլ է շատ հետաքրքիր, որովհետեւ նորից մասնագիտական շրջանակներից դուրս այդքան էլ ճշգրիտ պատկերացում չկա թե Արևմտահայաստանի մասին, թե Օսմանյան կայսրության մասին, թե ամենակարևորը հայերի կարգավիճակ, հայերի դերը, այսինքն հայերը ինչպես էին այնտեղ ապրում եւ ինչպիսի մեխանիզմներով էին այնտեղ ապրում։ Ուրեմն անդրադառնանք մի շատ կարևոր իրադարձության՝ 1760 թվականի, 60-63 թվականի արևմտահայոց սահմանադրության ընդունմանը, որը ընդունվեց Օսմանյան կայսրության սահմանադրությունից էլ շատ առաջ, այսինքն Օսմանյան սահմանադրությունը 1876 թվականին է ընդունվել, իսկ արդեն սուլթանի վավերացումով հայերը ունեին այդ մեծ օրենքների գիրքը, որով էլ արդեն կազմակերպեցին, ավելի ճշգրիտ մեխանիզմների վրա դրեցին ազգային կյանքը։ Այսինքն կար Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքարանին կից քաղաքական ժողովը եւ ազգային ժողովը։ Այստեղ սրանք կարելի է համեմատել այսօրվա մեր օրենսդիր եւ գործադիր մարմինների հետ իրենց բոլոր ինստիտուտներով։ Եվ այդ բոլոր ինստիտուտները այդ իրենց մեխանիզմներով հստակ գործում եւ աշխատում էին ոչ միայն Կոստանդնուպոլսում, այլև ամբողջ Օսմանյան կայսրությունով մեկ հայկական բոլոր առաջնորդարաններում։ Երբ որ կար արդեն առաջնորդը, առաջնորդարանը, նրանքից գործում էին բոլոր այդ վարչական ժողովները, տնտեսական խորհուրդ, ուսումնական խորհուրդ, այնտեղ շատ հետաքրքիր էր նաև թաղային խորհուրդների դերը։ Այսինքն ես այս ամեն ինչը հիմա այսպես նախնական պատմում եմ, որպեսզի թե հանդիսատեսը հնարավորություն ունենա պատկերացնել այդ մեխանիզմը, այսինքն այս մարդիկ ինչքան էին փոխկապակցված, այսինքն չլինի այն թյուր կարծիքը, որ կա, հաճախ ասում են Պոլիսը ապրում էր գավառից անկախ։ Ես որքան ուսումնասիրել եմ դեպքերն ու իրադարձությունները, այնքան ավելի դեմ եմ այդ նախադասությանը, գավառը չէր ապրում Պոլսից անկախ։ Բանը Պոլիսը ուներ հստակ տեղեկություն գավառի մասին, գավառը կարողանում էր այդ վարչական մարմինների միջոցով հստակ փոխանցել իր խնդիրները Պոլիս, որն էլ Պոլսի արդեն պատրիարքարանի միջոցով փոխանցվում էր Օսմանյան կառավարությանը։ Հիմա այստեղ արդեն գանք Գրիգոր Զոհրապ անձին, որը հենց 1890-ականներին է ընտրվում այդ ազգային ժողովի անդամ։ Ազգային ժողովը, խնդրում եմ, զանազանենք Օսմանյան պարլամենտից, որովհետև կար Օսմանյան պարլամենտը, այդ տարիներին չկար, որովհետև Աբդուլհամիդը երբ որ եկավ իշխանության, նա բանը կասեցրեց, այնուհետև 1908 թվականից հետո է նորից ձևավորվում Օսմանյան պարլամենտը, այ այդ պարլամենտից արդեն օսմանյան պատգամավոր էր Գրիգոր Զոհրապը, բայց մինչև այդ ինչով էր զբաղվում նա։ Նա փառահեղ փաստաբան էր եւ զբաղվում էր ոչ միայն ազգային խնդիրներով, այլև զբաղվում էր բազմաթիվ դատերով։ Այսինքն դե Օսմանյան կայսրությունը բազմազգ պետություն էր, ինչպես բոլոր կայսրությունները։ Եւ բանը այստեղ նա նաեւ զբաղվում էր ոչ միայն հայերի, այլև մյուս փոքրամասնությունների խնդիրներով եւ հաճախ դատարաններում հանդես էր գալիս նրանց շահերով։ Շատ մի հետաքրքիր կարևոր հանգամանք կա այստեղ, որ Գրիգոր Զոհրապը զբաղվում էր նաև տնտեսական դատերով։ Ինքը որպես այդպիսին տնտեսագետի մասնագիտություն չուներ, բայց ինքը այնպես էր հմտացել այդ տնտեսական գործընթացների մեջ, ինքը հստակ պատկերացնում էր պետական համակարգը եւ կարողանում էր տեսնել պետական կեղեքող համակարգը, այսինքն ինչպես է պետությունը կարողանում օգտագործել իր լծակները եւ արդեն ավելի իսկ ծանր վիճակի մեջ դնելով իր իսկ հպատակ ժողովուրդներին։ Ուրեմն Զոհրապ մարդը, փաստաբանը, իրավաբանը առնչվում է մեջ հայերի հետ կապված երկու շատ կարևոր, բազմաթիվ եւ լայնաշերտ խնդիրների, բայց հիմա առաջնային կուզեմ խոսել երկու ուղղության մասին, որոնցից երկուսն էլ հույժ կարևոր են ամենայն դեպս ինձ համար։ Ուրեմն զինվորագրության խնդիրներին, հայ տղամարդկանց օսմանյան բանակ զինվորագրելու խնդիրներին, դե մենք գիտենք, որ հայերը որպես ոչ իսլամ ժողովուրդ օսմանյան բանակում ծառայելու իրավունք չունեին, բայց դեռ օսմանյան մինչև 1908 թվականի հեղաշրջումը եւ սահմանադրության վերահաստատումը հայերը տարբեր ուղղություններով մասնակցել են օսմանյան բանակի բանակային այդ գործընթացների բանակաշինության, այո, ասենք բան այնտեղ թե իր տնտեսական ուղղությամբ այսպես, թե այնտեղ բարութի բաշիներն էին, այսինքն բարութի արտադրության գործում, բազմա ստրոյբատերում ռազմաարդյունաբերության, այո, այսօրվա տերմինոլոգիայով ասենք եւ ոչ թե 17-րդ դարի տերմինոլոգիայով ասենք, ռազմական բժիշկները հիմնականում հայերն էին, որովհետև հայերը արդեն երկար ժամանակ ինչ կրթություն էին ստանում եվրոպական լավագույն համալսարաններում եւ իսկապես տիրապետում էին այդ բժշկական գործին, հայերը խոսում էին եվրոպական տարբեր լեզուներով, ինչը որ նորից շահեկան էր Օսմանյան կայսրության համար, որովհետև այդ շրջանում բանակի վերազինումով զբաղվում էին նաև եվրոպացի մասնագետները, որոնց հետ պետք էր հաղորդակցվել տարբեր լեզուներով, այսինքն հայերը այսպես թե այնպես առնչվում էին Օսմանյան կայսրության բանակին եւ ունեին գործուն ու շատ կարեւոր մասնակցություն, բայց զինվորագրվելու իրավունք չունեին։ Ի դեպ, պետք է ասել, որ հայ տղամարդկանց ընդհանուր երիտասարդների, որովհետև զորակոչային տարիք կար, որը 20 տարեկանն էր, եւ հայերը որպես սահմանադրությունից հետո Օսմանյան պետության քաղաքացիներ, այսինքն այդ տարիքի հետ կապված արդեն զորակոչի պետք է ենթարկվեին։ Հայ այդ իրավունքը հայերը պայքարով կարողացան ձեռք բերել, եւ այդ պայքարի առաջամարտիկներից մեկը հենց Գրիգոր Զոհրապն է, շատ հետաքրքիր է։ Ուրեմն ասեմ, որ հայ հասարակությունը դրան այսպես միանշանակ չէր արձագանքում։ Օտար չէ, արդյոք արժեր այդ նախագիծը անելը, որովհետև կոտորածների հիմնական մասը նաև հայերին ենթարկեցին ընդհանուր զինակոչի կանչեցին, հետո այդ բանակում սպանեցին հայերին։ Տեսեք, ուրեմն դեռ 1908, 9, 10 թվականներն է։ Հեղափոխության ծաղկուն շրջանն է, երբ անցյալի եւ նախկինների լծից ազատվել են։ Նա Սուլթան Համիդն էլ է նախկին։ Նախկինների, օքեյ, երից ովքեր Ուրեմն այդպես մեծ մեծ ակնկալիքներով սպասում էր ժողովրդավարություն։ Եւ երիտթուրքերն էլ բնականաբար շատ արագ հիասթափեցրեցին բոլորին եւ բացատրեցին, որ նախկիններից ինչով են եկել, ավելի դաժան։ Բնականաբար։ Հայերի հանդեպ ավելի դաժան։ Այն առակը կա, չէ, որ մի թագավոր անընդհատ ծեր կնոջը հարկերով ճնշում է բան, բայց կինը անընդհատ աղոթում է նրա առողջության համար, ասում է ինչու, որովհետև քո հայրը վատն էր, ես անիծեցի նրան, նա մահացավ, հիմա դու եկար ավելի վատն ես։ Ուրեմն այստեղ Եզոպոսի առակն էլ կա, որ տզրուկները բանը անընդհատ ծածում են բանի արյունը, ուզում են հանել, ասում է պետք չի հանեք ընդհանրապես, որովհետև ասում է նախկին տզրուկները արդեն կշտացել են, հիմա որ սրանց հանեցիք, ոգեցիք, նորերն են նորերը գալու են, Եզոպոսի ամենահայտնի առակներից։ Բայց հիմա ես մի հետաքրքիր բան նշեմ, որ Սա լիրիկը ներեք, սա լիրիկական հասկանալի ավելի ակտիվ անցնենք։ Օսմանյան կայսրությունում թե սուլթանական ռեժիմը, դե երիտթուրքեր ժամանակ էլ դեռևս սուլթանական այդքան սուլթանական ռեժիմը, երիտթուրքական իշխանությունը, այնուհետև քեմալական իշխանությունները իրանց գործունեությամբ սերտորեն կապված են իրար հետ եւ մի վարչակարգը հստակորեն շարունակել է մյուս վարչակարգի որդեգրված քաղաքականությունը։ Ինստիտուցիոնալ հիշողությունը։ Բացի այդ, այսինքն ցավով նորից պետք է համաձայնենք, որ թե Օսմանյան կայսրությունում, թե Հանրապետական Թուրքիայում նրանք ունեն այդ բոլոր տեսակի մեխանիզմները պետությունը կայացնելու, ամրացնելու եւ երբեք չդավաճանելու ազգային շահը։ Սա հստակ ընդգծվում է, ցավով պետք է արձանագրենք։ Ցավով պետք է արձանագրենք։ Եվ իրենց ազգային արժեքները վեր դասելուց ամեն ինչից։ այսինքն նույն ձևի ինչքան էլ Սուլթան Համիդ ասենք, հիմա իրանք օտարներին թույլ չեն տալ Սուլթան Համիդի մասին որևէ բան ասել, ինչքան էլ ասեն երուկ թուրքեր, իրենք իրար մեջ կարող են դատեն, բայց օտարներին թույլ չեն տա։ Իրենք հերոսացնում են։ Իրանք հերոսացնում են։ Բոլորին կապ չունի։ Իրանք իրար մեջ իրանք կարող են։ Իսկ հələ տեսեք մեր արժեքներին ու մեր պետությունը ոնց է վարվում իր նախկին հաղթանակած եւ նախկին, այսինքն մարդկանց բոլոր հերթական անց ջնջելով պատմությունը, մութ ու ցուրտ կպցնելով պետության վրա ու ոչնչացնել։ Իսկ մենք հիմա խոսում ենք, հա, մենք հիմա խոսենք հենց Գրիգոր Զոհրաբի դերը, թե ինքը ոնց կարողացավ հայերի դերը բարձրացնել, չնայած այդտեղ միշտ վիճելու բան կա, որ ճիշտ էր այդ քայլը, բայց ինքը իր տեսակետից իր համար ուզում էր ինքը քաղաքացի դառնային այդ մարդիկ։ Տվյալ կշիռը բարձրացնել կարևոր ավելի կշիռը բարձրացնել ավելի։ Տեսեք, այստեղ այդ վարչակարգի մասին որ խոսեցինք եւ ազգային շահի մասին որ խոսեցինք, բնականաբար ասենք այդ ամեն ինչը անդրադարձել է մեր վրա եւ մենք կրել ենք շարունակական կորուստներ, այսինքն ծայրահեղ ծանր կորուստներ եւ այդ ծայրահեղ ծանր կորուստների հետևանքները մինչեւ այսօր վերացված չեն։ Մենք դեռ կրողն ենք այդ ամեն ինչի։ Բայց իսկ ինչ էր անում Օսմանյան պետությունը, այնուհետև հանրապետական Թուրքիան։ Սա մի համակարգ է, որը գործում է անխափան։ Համակարգ է, որը ոչ մի քայլ հենց այնպես չի անում, որտեղ բոլոր գործողությունները, բոլոր տեսակի, անգամ հեռուստատեսային հաղորդումները, այսօր այդպիսի լայն տարածում գտած սերիալները, սերիալներում ցուցադրվող դետալները, անգամ պատերի նկարները, այսօր կան ռեյտինգային սերիալներ, որտեղ պատերին կախված են Անիի եկեղեցուն, Այվազովսկին համաշխարհային հեղինակություն, Անիի եկեղեցու նկարները։ Ասենք, այսինքն այնտեղ ոչինչը հենց այնպես չէ, ինչպես նաև Հայոց ցեղասպանության տարիներին եւ օրերին ոչինչ տարերայնորեն տեղի չի ունեցել։ Ամեն ինչ եղել է համակարգված ճշգրտորեն վերահսկելով, նույնիսկ քարավանները, երբ որ A կետից դուրս են եկել եւ հասել են B կետ, այդ ամբողջ տարածության ընթացքում, որ եղել են այդ կայանները, որտեղ որ պետք է հասնեին, ճշգրիտ ժողովրդագրական բան տվյալներ ա գնացել կենտրոն, այսինչ քարավանը, որը ասենք դուրս է եկել Խարբերդի, այսինչ գավառ իսկ կետից, հասել է, նախ երթուղիներն էին հստակորեն ճշգրտված, թե ինչպես պետք է այդ երթուղիները տեղի ունենան։ Այնտեղ, այսինքն, քանի սպանված կա, քանի վերապրող կա, քանիսն են ինչ վիճակում, նույն ճշգրիտ բանը պահպանվել է եւ համակենտրոնացման ճամբարներում, դրանք անապատների վրանաքաղաքներին Դեր Զորը, Ռասուլայնը, Մեսքենեն, դրանք հենց համակենտրոնացման ճամբարներ են եղել։ Այստեղ նույնպես տվյալներ եղել են հստակ։ Նացիստական Գերմանիա երևի լավ որպես դասագիրք բան Էնվեր Փաշայի մտերիմ ընկերն էր Հանս Հյումանը, որը հետագայում նաև Հիտլերի ընկերն էր։ Հանս Հյումանը դիվանագիտական եւ զինվորական առաքելությամբ էր գտնվում Օսմանյան կայսրությունում, ով այնտեղ մանուկ հասակից էր եղել, որտեղ իր հայրն էլ էր այնտեղ ծառայության եղել, այսինքն հրաշալի տիրապետում էր օսմանյան այդ նիստուկացին, մշակույթին, ապրելակերպին եւ դրանք իր հետ հետո տարել է Գերմանիա։ Վերադառնանք Գրիգոր Զոհրաբին։ Վերադառնանք Գրիգոր Զոհրաբին։ Ուրեմն այստեղ Գրիգոր Զոհրաբը զինվորագրության մաս, զինվորագրության հարցի հետ կապված հայերին զինվորագրելու իրավունք տալու իրավունքի համար պայքարողներից մեկն է եղել, որովհետև ինքը ուզում էր, որպեսզի հայերը դառնան լիարժեք քաղաքացիներ, չունենան երկրորդական նշանակություն եւ այլն։ Իսկ դա արդեն իսկապես լրիվ առանձին խոսել, քննարկելու թեմայի առաջին աշխարհամարտի ժամանակ հայ զինվորականների ոչնչացումը, որոնք հենց պետական հրամաններով տեղի ունեցան, վերջերս էլ Էնվեր Փաշայի հրամանագիրը հրատարակվեց Երուսաղեմի հայոց պատրիարքարանի արխիվները ներկայացնող այդ հսկայածավալ հատորում։ Ուրեմն այն բանը, դրանք, բայց դրանք դեռ պետք է տեղի ունենային։ Այսինքն Գրիգոր Զոհրապի պայքարը այդտեղ հայերին իսկապես բարձրացնելու, հնարավորություն տալու, առաջ մղելու համար էր։ Եվ մեկ ուրիշ խորքային եւ առանցքային հարց հայերի հողազրկման քաղաքականությունը։ Հայերի հենց հողազրկման պետական քաղաքականությունը, կարող ենք հստակ ասել։ Ինչ էր դա իրանից ներկայացնում։ Այսինքն երբ որ ժամանակաշրջանից էր պայքարում, 1908-ից հետո, թե Չէ, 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 ուրեմն տեսեք, բանը, այնտեղ մենք սկզբում խոսեցի սահմանադրությունից, որպեսզի հնարավոր լիներ ցույց տալ, թե ինչ վիճակ, հայերը ինչպես էին գործում, դիրքավորված, այս բառն, դիրքավորված բառը չգիտեմ որքանով է ճիշտ, Օսմանյան կայսրությունում, այսինքն սա համակարգ էր, պետություն էր, որի մեջ կար ազգային, այսինքն փոքրամասնություն, որը ի դեպ ապրում էր իր հայրենիքում, հիմնական մասը իր բնիկ հայրենիքում։ Ի դեպ ինչն է հետաքրքիր, որ մամուլում, Օսմանյան կայսրությունում, Կոստանդնուպոլսում հրատարակված մամուլում Արևմտյան Հայաստանը չեն գրում Արևմտյան Հայաստան, գրում են Հայաստան։ Մարդիկ ապրում էին Հայաստանում։ Արևմտյան Հայաստան տերմինին էլ ենք, հիմա դե դա էլ է շատ շահարկվում, թեկուզ ակադեմիական գրականության մեջ, թեկուզ ոչ թուրք, այսպես փափուկ ժխտողների եւ ոչ միայն, նաեւ հայ հեղինակների կողմից տարբեր անուններ է տրվում, բայց մարդիկ հստակ ապրում էին հայկական լեռնաշխարհում, այսինքն Արևմտյան Հայաստանում, եւ իրենք նույնիսկ պաշտոնական տեղեկագրերում, նամակագրության մեջ, գավառներից, որ ասեցի, գավառներից Պոլիս, այնտեղ բազմաթիվ անգամներ կարելի է հանդիպել Հայաստանի գավառներուն մեջ։ Հայաստանի, իրենք իրենց այդպես էին ընկալում։ Հայաստան։ Ուրեմն այս հողային գրավումների քաղաքականությունը ինչպես սկսվեց։ Երբ որ Օսմանյան կայսրությունում փոխվեց հողի մասին օրենքը, դե գիտեք, միջնադար, ֆեոդալական կարգեր եւ այլն, դրա չմանրամասնենք, այսինքն երբ որ առաջ եկավ արդեն մասնավոր սեփականություն ունենալու, հենց կադաստրային այդ թուղթ ունենալու, Կարևորը որ բերեց կադաստրային։ Թափուներ էին, հիմա էլ են այդպես կոչվում։ Դրա անուն թափու է թուրքերենում, հիմա էլ է այդպես։ Ուրեմն այդ սեփականություն ունենալու իրավունքը հայերը խոշոր սեփականատերեր էին։ Հայերը Դա գալիս էր առևտրական եւ արհեստավոր լինելու առևտրական, արհեստավոր լինելու, բացի այդ, Ժառանգություն ստանալը։ Նախ ապրում էին իրենց սեփական հայրենիքում, իր սեփական հողի վրա ժառանգություն է ստացել։ Ինքը դարերով ապրում է այդտեղ։ Ինքը կեսը իրանն է, պապունն է, պապու եղբայրներն է։ Ինքը ծնվել է, իր պապն էլ է ծնվել, պապի պապն էլ է ծնվել։ Բացի այդ, դա ասենք վերցնենք հենց Արևմտյան Հայաստանը, բայց հայերը սփռված էին նաև կայսրության բոլոր, գրեթե բոլոր գավառներում, չկար այդպիսի մի գավառ ու նահանգ, որտեղ չլինեին հայեր, բնականաբար չլիներ հայկական դպրոց, չլիներ հայկական եկեղեցի, այդ ամեն ինչը հենց այդ առաջնորդարանների այդ կուռ համակարգի մեջ է, այսինքն ոչինչը տարերայինորեն չի, հայերի դեպքում էլ ոչինչը հստակ համակարգված է։ Եկեղեցին, եկեղեցին է ոչ շուրջը։ Նայեք, հայկական իշխանությունը եկեղեցին էր, այսինքն դեռ 1461 թվականին, երբ որ 53-ին գրավվեց Կոստանդնուպոլիսը, արդեն հենց 1461 թվականին այնտեղ տրվեցին փոքրամասնություններ միլլեթների կարգավիճակ հայերին, հույներին եւ հրեաներին, եւ Օսմանյան կայսրությունը այդպես էր հարաբերվում հայերի, հույների, այսինքն փոքրամասնությունների հետ, այսինքն Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքը հայերի ներկայացուցիչն էր պետության առաջ, այսինքն հայերի գլուխն էր, գլխավորն էր, պետությունը այդպես էր ընկալում։ Մի հատ հետաքրքիր միտք անցավ, հնարավոր է որ հիմա էլ է Թուրքիան վերաբերվում Հայաստանին, որ եկեղեցու միջոցով, այսինքն եթե եկեղեցին ոչնչացվում է, գլխատվում է, գլխատվում է, այսինքն այդ էլ արդեն միջնորդը չի լինում, արդեն Ես ձեզ ավել բան խնդիր չկա, այսինքն Հայաստանը վերանում։ Հիմա էլ կամ եթե կաթողիկոսը լինում է դրածո կամ իր ցանկալի։ Տեսեք, նախ ասենք չենք քննարկում, որ հայոց եկեղեցին մեր հիմնասյուներից մեկն է, այսինքն բնականաբար մի ուրիշ հանգամանք կա, հենց կապված է հողային գրավումների քաղաքականության հետ։ Հայոց եկեղեցին ոչ միայն ընկալվում է որպես հիմնասյուն ազգային ինքնության գլխավոր բառ, նույնիսկ փոքր բառ այստեղ ասելու համար, մարմիններից մեկը, այլև հայոց եկեղեցին խոշոր սեփականատեր է հենց Օսմանյան կայսրությունում։ Այստեղ արդեն գալիս է այդ մասնավոր ազգապատկան ունեցվածքի եւ մասնավոր ունեցվածքի, անհատական, արևմտահայերենով ազգապատկան էինք ասում եւ անհատական ունեցվածք, սա համայնքային ու մասնավոր սեփականությունը, բայց ես նախընտրում եմ արևմտահայերեն տերմինները՝ ազգապատկան ունեցվածք եւ անհատական ունեցվածք։ Որ բանին վերացնում ենք, բուն պահանջատերին, արդեն աղբյուրն է, բուն պահանջի աղբյուրն էլ վերանում է մեխանիկա։ Տեսեք, ուրեմն ինչ էր կատարվում 10-րդ դարից սկսած, 10-րդ դարից սկսած հողային գրավումների քաղաքականությունում, այսինքն հայերը ունեին մեծ քանակությամբ հող, որը պատկանում էր իրենց փաստաթղթավորված տարբերակով արդեն։ Հիմա Օսմանյան կայսրությունը ունի խնդիր հայերի հողերը գրավելու։ Այստեղ Օսմանյան կայսրությունը այլ խնդիր էլ ունի։ Արդեն 19-րդ դարն է, սկսվել են շարունակական պատերազմները, որտեղ Օսմանյան կայսրությունը արդեն վաղուց պարտություններ է կրում, էլ ոչ թե զավթում, այլ կորցնում է տարածքներ։ Այդ կորցրած տարածքներից մեծ թվով մահմեդական փախստականներ արդեն հավաքվում են, գալիս են դեպի Փոքր Ասիա, կենտրոնանում են, այսինքն տարածքը փոքրանում է, մարդկանց հոսքը շարունակվում է դեպի Փոքր Ասիա, բացի այդ ռուսական կայսրությունից 1860-ական թվականներից սկսած կա շատ մեծ քանակությամբ չերքեզների արտահոսք Օսմանյան կայսրություն, որտեղ նորից բնակեցնելու խնդիր կա, այսինքն ինչ է անում Օսմանյան կայսրությունը, որոշում է մահմեդականներին, մեծ թվով մահմեդականներին բնակեցնել հենց հայկական, ավելի շատ հայկական հողերի վրա։ Ու երբ որ մենք վերցնում ենք, ուրեմն հայերը հենց սկզբից են հասկանում ինչ է կատարվում, ու հասկացողներից մեկն էլ հենց Գրիգոր Զոհրապն էր, ու սկզբից սկսում են իրենց հասանելի հնարավոր բոլոր միջոցներով պայքարել հայերի հողազրկման դեմ։ Բայց դա չի խաթարում գործընթացը, որովհետև երբ որ պետությունը, պետական մեքենան միանում է քո դեմ, մի քիչ ավելի դժվար է դառնում պայքարը, որովհետև կա ուժերի բացարձակ անհավասարություն։ Իսկ ո՞նց է դրսևորվում։ Ուրեմն հենց այս ուժերի, տեսեք ոնց է դրսևորվում, ամենատարբեր միջոցներով, ուրեմն հայերին կարող էին պարզապես հողը խլել։ Կարող էին ստեղծել ֆինանսական այնպիսի պայմաններ, երբ որ հայ անհատը ինքը իր հողը գրավ դներ թուրք բեկի կամ աղայի մոտ։ Տոկոսները չափից դուրս բարձր էին, կարող էին, խոսքը գնում էր նաև որոշակի ժամանակահատվածներում 200%-ի մասին, այսինքն ի սկզբանե էլ գնահատվում էր հողը շատ չնչին գումար, այսինքն այդ մարդիկ, ովքեր որ ստիպված էին լինում գրավադրել իրենց հողը, այդ գրավը հետ վերցնելու շանսերը շատ փոքր էին, բայց լինում էին նաև մարդիկ, ովքեր հնարավորություն էին ունենում, այսինքն ինքը իր հողը գրավադրել է, բայց կարողանում է այդ տարի նորմալ բերք ստանա, եւ արդեն երբ որ այդ թուրք բեկը կամ աղան տեսնում էր, որ ահան հնարավոր է, որ այս մարդը կարողանա փրկագնել իր հողը, այրում էին բերքը։ Այսինքն փակում էին հնարավոր բոլոր միջոցները։ Ու իշխանությունն էլ բնականաբար աչք էր փակում։ Բնականաբար իշխանությունը աչք էր փակում դրա վրա, որովհետև այստեղ բանը նորից ուզում եմ հանդիսատեսի, մեր ունկնդիրների մոտ չլինի այն կարծիքը, որ 10-րդ դարի վերջն էր, 20-րդ դարի սկիզբն էր, չկար ինտերնետ, փակ էր, մութ էր, ոչ մի բան չէր երևում, չկար նման բան, ամեն ինչ հասանելի էր, հասկանալի էր, տեսանելի էր եւ երևում էր։ Ներողություն։ Ուրեմն, այսինքն կենտրոնական իշխանությունները հստակ գիտեին ինչ են անում տեղական իշխանությունները եւ այդ գործընթացը համակարգված էր, որովհետեւ խնդիրը հայերին հողազրկելն էր։ Իսկ այդ հողազրկման գործընթացը տարիից տարի, ես միշտ սիրում եմ դա համեմատել մետաստազի հետ, այսպես աճում էր, որովհետև այս փոքր օղակները Սկզբից հայկական բարձունքները գրավեցին, այնտեղ ձյուն էր, բան, մի ձյուն ձյան համար, մի սարի համար, կես լճի համար կռիվ չենք տալու, տենց իջելով, բայց հետո 10-րդ դարի վերջի, 20-րդ դարի սկզբի հայերը կռիվ էին տալիս։ Ես այստեղ մի հարց ունեմ, եթե կարող եմ։ Հասկանում են, իրենք կռիվ էին տալիս։ Գարունա, ձյունը կգա, այսինքն կամ սոված կմնա, իրենք կհեռանան։ Իրենք կռիվ էին տալիս, իրենց ամեն մի թիզ հողի համար կռիվ էին տալիս։ Ես այդ հարցն եմ ուզում տալ, մի օրինակ բերեմ։ Օրինակ Վրաստանից ինձ ծանոթ է սենց մի դրվագ։ Ну, երևի գիտեք, որ Մառնեուլի շրջանում ինքը առավելապես ադրբեջանաբնակ է, բայց այնտեղ կան մոտ 10 հայաբնակ գյուղեր։ Ամբողջությամբ շրջապատված են հարևան գյուղերը, ադրբեջանաբնակ են, շփում կա իրար մեջ եւ այլն եւ այլն, բայց օրինակ սենց ընդունված ավանդույթ կար, օրինակ եթե գյուղում, հայկական գյուղում որևէ մեկը պարտքերի մեջ է կամ որոշում է իր հողը վաճառի կամ գնում է արտերկիր ապրի, տեղափոխվում է, այդ հողը պետք է տունը հողը վաճառի, գյուղացիները ամբողջությամբ հավաքվում էին եւ իրենք էին գնում այդ հողը, որպեսզի օտարը չառնի, օտարը ոնց որ մուտքը չբացի։ Ղարաբաղում էր, ի դեպ Ղարաբաղի սովետական շրջանում ամբողջ իրենք փորձում էին, որ իրենք իրար մեջ անեն, այսինքն Ղարաբաղի հպարտ ժողովուրդը իրենք հնարավորինս փորձում էին նաև Շահումյանի շրջանի հայաբնակ գյուղերը։ Հիմա այս մասով հարց հետևյալն է, ինչի էր հայ գյուղացին իր այդ հողը գրավադրում թուրք։ Ուրեմն տեսեք, այս նույն բանը, եթե որ հայերը առևտրականներ էին, փող կար վստահաբար հայ առևտրականների մոտ։ Գործընթացը շատ ավելի մասշտաբային էր տեղի ունենում, որովհետև մենակ գրավադրման խնդիրը չէր։ Ի դեպ, նույն ձևի Արցախի օրինակը բերենք, նույն ձևի պետական քաղաքականություն էր, եթե ինքը գյուղի մեջ չէր վաճառում, ինքը կողքը տարածք էր տրամադրում, կողքը ադրբեջանաբնակ բաներ էին, ավաններ էին ստեղծում, որը ասում են հիմա Խոջալուն, նույն ձևի Աղդամը, ինքը հայկական բնակավայրի կողքը մի հատ նոր բնակավայր էին, որը ստեղծում էին կենտրոն, այսպես ոչ թե գյուղի մեջ, ինքը նոր տնտեսական կենտրոն էր։ Ուրիշ արևմտյան, բացի այդ, տեսեք, այստեղ բանը գրավադրումը եղանակներից մեկն էր։ Այնտեղ թափուների կեղծման քաղաքականությունը կար, բացի այդ 1894-96 թվականին Աբդուլհամիդյան ջարդերի ընթացքում մեծ թվով հայեր բան արեցին, ավելի ապահով վայրեր գնացին բնակություն հաստատելու։ Կային մարդիկ, որոնք անգամ արտասահման գնացին բնակություն հաստատելու։ Դրանց հողը ճանաչում էին անտեր, մահլուլ, եւ պետությունը վերցնում էր։ Մարդը չի թողել իր հողը, գնացել, ապահով վայր է գնացել, հետ էր գալիս, բախվում էր խնդրի առաջ, ասում էր՝ ես հետ չեմ տա։ Նույնն է, նույնն է հիմա է, որ բերում են վրա վրա։ Բացի այդ, ուրիշ բան էլ էր տեղի ունենում, ստեղծվեց երկրագործական բանկը, գյուղատնտեսական բանկը, որը մինչև այսօր գործում է Թուրքիայի Հանրապետությունում, Թուրք Զիրաат բանկ, գյուղատնտեսական բանկը, 1880-ականներին, եթե լավ եմ հիշում, 1888 թվականին։ Ուրեմն ինչի համար ստեղծվեց այս բանկը, այսինքն թվում է, թե բանկ է, որը ստեղծվել է գյուղացուն օժանդակելու համար, տրամադրելու է գումարներ, որպեսզի մարդը կարողանա վարկ վերցնի եւ հոգա իր կարիքները եւ բանը ավելի ապահով վիճակում գտնվի։ Բանկը պահանջում էր հողի գրավադրում։ Այ այստեղ նորից տոկոսներ, ուշացումներ, անգամ ու տոկոսներ, ուշացումներ, նույնիսկ երկրագործական բանկի աշխատանքի պարագայում, բանկի հետ աշխատելու պարագայում էր դառնում գրեթե անհնար հողը հետ փրկագնելը, որովհետև բազմաթիվ փաստեր կան, որ մարդը բանկի դռան մոտ գումարով կանգնած է, իրան ուղղակի ծեծում են, գումարը հափշտակում են։ Այսինքն անգամ միգուցե հիմա մեզ Գրիգոր Զոհրապ է պետք, որովհետև մեր հիմա էլ մեր պետության ներսում, այսինքն ազգի մեծամասնությունը տոկոսի տակ է, նա գրավադրված է, նույն վարկերի տակ է, մի հատ նոր մտավորականություն է պետք, որ ինքը հասկացնի, թե դրա արդյունքը, վերջնակությունը ինչ է լինել։ Ընդ որում, հանուն արդարության պետք է նկատել, որ դատերի մասնակցել է Գրիգոր Զոհրապը։ Անպայման։ Ուրեմն տեսեք, բանը, որ վերջին մի քանի տարիներում Հայաստանի երևի ամենաշատ զարգացած ոլորտը հենց բանկային ոլորտն է, որ բացառապես որ ինքը պլյուսով է։ Չգիտենք ինչ է առնելու, ով է առնելու այդ բանկերը, ու ինչ է լինելու այդ գրավները, ով է վերցնելու։ Այ հիմա ես ձեր միտքը շարունակեմ։ Ուրեմն այդ բանկի հետ կապված մի բան էլ ավելացնեմ, այդ գյուղատնտեսական բանկը, որը մինչև այսօր կա, շատ հետաքրքիր, զարմանալի զուգադիպությամբ երիտթուրք, մենք դեռ 17-րդ դարի վերջին մասին ենք խոսում, երիտթուրքերը երբ որ եկան իշխանության եւ երիտթուրքական կուսակցությունը երբ որ արդեն ձևավորվեց, շատ հետաքրքիր զուգադիպություն կա, որ նրանց այդ առաջնային գործիչներից շատերը զարմանալի պատահականությամբ աշխատել էին հենց այդ նույն գյուղատնտեսական բանկում։ Ուրեմն բանը, այսպես բանկային Գրիգոր Զոհրապը հենց այստեղ է առաջ գալիս ոչ միայն ազգային գործչի, այլև փայլուն փաստաբանի կերպարը, որովհետև միայն Գրիգոր Զոհրապը չէր, այնտեղ կային շատ ու շատ ուրիշ փաստաբաններ, իրավաբաններ, կա նաև տվյալ 1900 արդեն 13 թվականի տվյալներով, որ Օսմանյան բանում դատական համակարգում հայերի ներկայացված դատական գործերի 70%-ը վերաբերվում էր հողային գրավումներին։ 70%-ը հողային գրավումներին։ Ուրեմն Գրիգոր Զոհրապը բազմաթիվ ճառերով է հանդես եկել հենց պարլամենտում, ունի բազմաթիվ տեղեկագրեր ուղղված Օսմանյան պետության վարչապետներին, այնտեղ հստակ ինքը արդեն 19-րդ, 20-րդ դարի սկզբին մինչև ցեղասպանությունը հասկանում էր, որ հենց այդպես է գրում էր, սա տնտեսական փչացում է, ազգի տնտեսական ոչնչացումն է։ Այսինքն որ բանը էժան բենզինով, էժան բանով, հացահատիկով ազգին փչացնեն։ Այսինքն հայերի մեջ բաներ են, չէ՞ եղել, մարդիկ են եղել, որոնք որ համաձայնվում էին այդ Նայեք, սա բաններ, բնականաբար կաշառվելուն Նեմեսիսի գործողությունները, երբ որ մենք նայում ենք, այսինքն այնտեղ թուրք ոճրագործներին ոչնչացնելուց առաջ ոչնչացվել են հայ դավաճանները։ Դա կար, բայց հիմա խոսքը նրա մասին է, որ ասենք այստեղ հայերը իսկապես տնտեսապես բարձր դեր ունեին Օսմանյան կայսրությունում, հենց նույն իրենց լեզուների իմացության, շատ արագ ժամանակի տեխնոլոգիական այդ առաջընթացին արձագանքելն էլ էր խնդիրը։ Հիմա ինչպես են տեխնոլոգիաները գրավում են, այսինքն թե գիտության ոլորտը, թե տնտեսության ոլորտը, եւ առաջ են մղվում են մարդիկ, ովքեր կարողանում են այս պահին հստակ հասկանան, որ պետք է դրանից ոչ թե խուսափել, վախենալ, այլ դրանք դարձնել գործիքներ եւ ծառայեցնել իրենց։ Նույնը 20-րդ դարի սկզբին է, երբ որ տրակտորներն էին արդեն գալիս, մանուֆակտուրայի փոքրիկ գործարանների այդ տարբեր տեսակի դազգահները, որ ձեռագործ գործունեությունից անցում էր կատարվում, պահպանվել է դատական նիստերից որևէ տենց արձանագրություն։ Շատ-շատ բան է պահպանված։ Բոլոր ելույթներն են պահպանված։ Այսինքն հայերը, այստեղ միտքս ավարտեմ, առաջին նաև գյուղատնտեսական տեխնիկա ներկրողներն էին Օսմանյան կայսրության ու տիրապետում էին այդ տեխնիկային ու իրենց գործը ավելի հեշտ, այսինքն այստեղ ոչ միայն հողային ունեցվածքի հետ անշարժ գույքից բացի ունեին նաև խիստ մեծ քանակությամբ շարժական գույք։ Ուրեմն պահպանվել են Գրիգոր Զոհրապի բոլոր ելույթները։ Ոչ միայն դատարաններում, այլև Օսմանյան կայսրության պարլամենտում, բոլոր, այսպես չասեմ, գիտությունը չի սիրում բան բառը, գրեթե բոլոր ելույթները, այսպես ասեմ։ Ուրեմն տեսեք, մենք անդադ թեմայից թեմա ենք անցնում։ Բան, ուրեմն կա փայլուն մամուլ։ 20-րդ դարի սկզբին Կոստանդնուպոլսում եւ ոչ միայն Կոստանդնուպոլսում, Օսմանյան կայսրությունում եւ Արևմտյան Հայաստանի տարբեր գավառներում, Վանում նույնիսկ ինքնապաշտպանության օրերին ենք մենք թերթ ունեցել, 1915 թվին աշխատանքն ու Վան Տոսպը, հայկական հրաշալի մամուլ, անծայրածիր մամուլ, Հիմա եթե կապենք Գրիգոր Զոհրաբի հետ, Գրիգոր Զոհրաբը ինքն էլ է Մասիսի խմբագիրներ, Մասիսի խմբագիրներ։ Այդտեղ էլ է, դրան է անդրադառնում, որ թեմայից շեղվում Գրիգոր Զոհրաբը որպես փաստաբան, որպես խմբագիր, որպես գրող, հիմա արդեն խմբագրին անցնենք ու հետո գրողով էլ նենց բան իր ելույթները, տեղեկագրերը, ամբողջը, նույնիսկ մի ամբողջական հատոր կա, ուսումնասիրություն։ Այդ հատորում Գրիգոր Զոհրապի հատորյակի, եթե չեմ սխալվում, 5-րդ հատորն է։ Մի հատոր գրված է, թե որ թերթի որ համարում կարելի է հանդիպել Գրիգոր Զոհրապի այսինչ ելույթին։ Առնչվել է ազգային բոլոր խնդիրներին։ Այդ մարդը ինքը հաղթանդամ հսկա էր իսկապես, երբ որ ինքը քայլում էր Կոստանդնուպոլսի փողոցներում, ինքը կարողանում էր եւ շատ մեծ պատվով ու պատկառանքով էր ինքը տանում այդ ծանրությունը իր վրա, այսինքն ինքը կարողանում էր այդ ամեն ինչը ոչ թե խեղճի, խնդրողի, ուզողի, այլ Օսմանյան պարլամենտի պատգամավորի, հայտնի հայ գրողի, ականավոր փաստաբանի, Զոհրապը ճանաչված էր ոչ միայն Հայաստանում, այլև այնտեղ ոչ միայն հայերի, այլև մյուս բոլոր ազգությունների մեջ ինքը լուրջ համարում ուներ, նաև Ֆրանսիայում ինքը ունի իրավաբանական 3 գիրք, մասնագիտական 3 գիրք, եթե չեմ սխալվում, դրանցից մեկը ֆրանսերենով է հենց լույս տեսել, ֆրանսերենով կա նրա հայկական հարցը, շատ արժեքավոր գործը։ Բացի այդ, ասենք Զոհրապը այնքան հայտնի ու ճանաչված էր, որ կա Գրիգոր Զոհրապ գորգը, որը գործվել է 1909 թվականին Սեբաստիան Բեդուկյան ընտանիքի կողմից, այսինքն ամեն մի մարդու համար, ամեն մի գործչի համար գորգ չես գործի։ Իսկ գորգը որակապես այնքան ոնց որ մետաքսյա լինի, այսինքն ինքը ոչ միայն հենց Զոհրապին նվիրված գործն է, այլև գորգագործության ասպարեզում իր գործման բարձր մակարդակով եզակի նմուշ է։ Ընդ որում, եթե 1909-ին արդեն այդ ժամանակ իր վաստակը այնքան բարձր է։ Վաստակը այնքան բարձր է եղել ու Իսկ հետագա 6 տարիներին երևի, չգիտեմ, կրկնապատկել կամ եռապատկել է։ Ոչ միայն նա համ կրկնապատկել, եռապատկել է, համ էլ ինքը կարողանում էր այդ ազգի հոգսով ապրել եւ դա ոչ միայն իր վրա կրել, նաև պատասխանատու լինել դրա համար, ինչը շատ ավելի դժվար է։ Բայց հիմա նայեք, որ մի հատ որ ոչ թե բանավեճի, ինքը Թալիաթի հետ նաև ընկերություն էր անում, նարդի էին խաղում իրար հետ, իրար տուն գնալ կար, էդի որևէ ձևով Այդ հարցը ինձ էլ է տանջել, այսինքն եթե ինքը այդ ամբողջ այդ պայքարը տեսել է պետության դեմ։ Թալիաթը ինչի համար է այդ ընկերությունը արել։ Գուցե դիվանագիտական ժեստ է եղել։ Մենք նայեք, իրենք նույն ոնց որ կառավարության անդամներն էին, Գրիգոր Զոհրապը եւ Թալիաթը։ Թուրքերը, դա կայսրություն էր, այսինքն հայերը այնտեղ ապրում են, հայերը ունեն այնտեղ նաև որպես ազդեցիկ դեմք, որի պետք է Չէ, չէ, եւ դա, տեսեք, ո՞վ է շահագրգիռ եղել այդ ընկերության նախաձեռնողն։ Դա որպես այդպիսին ընկերություն ասել, ոչ թե ընկերություն չի եղել, այսինքն երկու կողմերն էլ հասկացել են իրար հետ ինչ են նարդի խաղում։ Ու այդ նարդի խաղալը այդպիսի հեշտ գործընթաց չի եղել երկու կողմի համար էլ։ Ուրեմն այստեղ ոչ միայն Զոհրապը, այլև մնացած բոլոր, ասենք, հայ հայտնի մարդիկ նույնպես ունեցել են կապեր, այսինքն դա Բայց դե այդ մակարդակի, որովհետև ներքին գործերի հենց ներքին գործերի Էնվերի ընկերներն էլ են եղել Թայլաթի, այսինքն դա բոլորովին չի նշանակում, որ այդ հայ գործիչները չեն հասկացել ուր են գնում իրանք եւ ինչա տեղի ունենալու։ Նույն Զոհրապը մասնավոր խոսակցությունների ժամանակ հստակ հասկացել է, որ պետությունը ունի ծրագիր, որը հայերի համար վերջանալու է մեծ հանցագործություն, այսինքն մեծ ողբերգությամբ, այսինքն տեղի ունենալու ցեղասպան, այսինքն հանցագործություն, ցեղասպանություն, այսինքն դա տեսանելի է եղել հայ գործիչների համար։ Իրանք դա հասկացել են, նույնը ոչ միայն Գրիգոր Զոհրապը, մենք մեկ ուրիշ ականավոր գործիչ էլ ենք ունեցել, բանը, Արշակ Վռամյանը, որը 1915 թվականի փետրվարին տեղեկագրեր ունի հղած եւ նահանգապետերին եւ Թայլաթ փաշային, որտեղ հələ պահանջում է հայկական հողերը, այդ հողային այդ հողազրկման քաղաքականությամբ, երբ արդեն հայերի տեղահանությունը սկսվել էր, Արշակ Վռամյանը բոլորովին միամիտ չի չհասկանալու համար, ինքը դա փաստագրում է։ Նույն Գրիգոր Զոհրապ մի հատ շատ հետաքրքիր բան միտք եղավ, որ փաստագրումը շատ կարևոր է։ Հիմա էլ այսօրվա դրությամբ էլ արցախցիների էթնիկական զտումը որ չփաստագրվի, հետագայում 50 տարի, 50 տարի, 100 տարի, փաստագ մարդիկ կան, որ այսօր էլ այքավոր մարդիկ ասում են, չէ, պետք չի, հենց փաստագրումն է մեծ նշանակություն ունի։ Ավելի լավ է մի քիչ էլ բան անենք, արդեն մի հատ հարց էլ ավելի բան ունենք, որ ավելի հետաքրքիր լինի, որովհետև ես հասկացա Անի հետ անverջ թեմաներ ունենք մենք քննարկելու։ Մի հատ շատ բան անենք, որ արդեն գրականությանը վերադառնալ, քո սիրած գործը Գրիգոր Զոհրապի։ Մի հատ դա էլ ասա, որ նաև մեր ունկնդիրներին ասենք, որ իրենք էլ գնան կարդան։ Ընդհանուր քո սիրածը, հետո ես իմ սիրածը կասեմ, դե իր սիրածը կասի, տեսնենք։ Շատերն եմ սիրում, իսկապես շատ եմ սիրում Զոհրապի, Այրին եմ շատ սիրում ու սիրում եմ Ճիտին պարտքը։ Ճիտին պարտքը, բայց մի քիչ ես վատ եմ զգում մի քիչ, որովհետև արդեն ոնց որ շատ ծանրություն ա դրնում մարդու վրա, այսինքն կարող եմ մենք որպես հայ լինելով այդ ծանրությունը մենք ազգային պարտք ունենք ինչ որ ենթագիտակցորեն, ու դրանից պետք է կարողանանք խուսափենք։ Բայց գուցե ներկայացվել է այն ինչ կար այդ ժամանակ։ Ուրեմն տեսեք, Զոհրապը Ես օրինակ իմ սիրածը Զաբուղոն է, որ դպրոցից որ այդ ինքն մարդը կար, որ տենց էլ սկսում է, էլի գողեր Զաբուղոն, ոչ այն բանը հանցագործ գողերից, որոնց բանի հացի մեջ արյուն կա, ինքը որ այսինքն ինքը ինչ էր ասում, որ մարդը կարող է հանցագործ լինի, բայց ինքը մարդ լինի, մարդը կարող է մարդու պես ներկայանա, բայց ինքը ամենաոտից գլուխ ինքը կեղտոտված փչացած, դրա համար է դուրս եկել։ Այսինքն հենց այդ բանի վրա, տատանումների վրա։ Զաբուղո ներկայացումն է կար ու 90-ականներին կար։ Ու բավականին հետաքրքիր ներկայացում էր։ Ես իմ մեջ ներկայացումը, ես այն ժամանակ այդքան էլ մեծ չէի, բայց խիստ նստել է, խիստ նստել է այդ սարսափելի բան եղավ, որովհետև ոնց որ հիմա մեր արդեն նոր սերնդին ձայնը կտանք վերջացնել համար, որ ոնց վերացավ հասարակության մեջից այդ զգացումը, էլ այդ արևմտահայության այդ նույն բանով, այսինքն ամեն ինչ ամեն ազգայինն է ոնց որ վերանում, հիմա որ ասացի նույնը Զաբուղո ներկայացումը, այն ժամանակ, մեր ժամանակ արևմտահայ գրականությունը, արևմտահայությունը ինքը առկա էր Հայաստանի բանի մեջ, նույն այդ բարբառագիտությունը հիմա գնալով ես նայում եմ ոնց որ այդ համահավասարացնելով սենց ողբերգություն ենք ապրում հիմա, մենք միայն բանը չենք կորցնում, մեր երկիրը չենք կորցնում, մենք մեր ինքնությունը ենք կորցնում որպես բան։ Մի հատ Լևոն, քո ասած, ձեր ժամանակ ընդհանրապես տենց բան։ Չէ, իրականում շատ քիչ անդրադարձ է դրան կատարվել, քանի որ թեման իհարկե արևմտահայ գրականություն ուսումնասիրվել է, բայց նու զուտ որպես գրականություն, այդ խոր ուսումնասիրում չի եղել։ Ես մի ուրիշ հարց ունեի, քո նշած վերջին այդ թեզի հետ կապված, որ եւ Թալեաթը եւ Գրիգոր Զոհրապը եւ մյուս հայ գործիչները հասկանում էին, թե իրենք ինչի հետ էին շփվում։ Այսինքն ինչ նպատակով էին այդ շփումները պահում։ Ուզում եմ գամ մեր օրեր, մինչև ասենք պայմանական 23 թվական կամ այս թեզը հիմա էլ է շարունակվում։ Նախ ասում են, որ մինչև պայմանական 88 թվական հայեր եւ ադրբեջանցիներ լավ էլ ապրում էինք, առևտուր էինք անում, գնում գալիս էինք իրար տուն եւ այլն եւ այլն։ Ու նաեւ 23 թվականի այդ Արցախի հայաթափման մեջ մեղադրում են, որ շփում չսկսեցին, արցախահայերը չսկսեցին ուղիղ շփում Ադրբեջանի հետ։ Իհարկե սա քո նեղ մասնագիտական է, չի, բայց եթե մենք փորձենք զուգահեռներ անցկացնել, նշանակում է անկախ որևէ անձնական շփումից, եթե կա հստակ պետական քաղաքականություն, ընդհուպ մինչև ներքին գործերի նախարարի կամ վարչապետի կամ պաշտպանության նախարարի մակարդակով, միջանձնային շփումները դրանք ուղղակի ֆոն են, որը կրիտիկական իրավիճակում զիջելու է իր դերը պետական քաղաքականությանը։ Նույն Ադրբեջանում, ասենք, գոյություն Բաքվի ջարդերը, Սումգայիթի ջարդերը, այսինքն այդ մարդիկ ապրում էին, չէ՞, բայց տեղի ունեցան այդ սոսկալի ջարդերը։ Ու այստեղ ի՞նչն է հետաքրքիր, որ ջարդերը տեղի են ունենում մարդուն սպանելու ամենասոսկալի մեթոդներով, սա էլ է կարևոր ֆիքսելու, մարդուն կարելի է կրակել ու սպանել, չէ՞, բայց մարդուն տանջամահ են անում, տևականորեն մարդուն տանջամահ են անում, ինչը որ գրանցվում է թուրքական, այսպես լայն առումով թուրքական ջարդերի բոլոր դրվագներում միշտ։ Ձեռագիրը նույնն է։ Ձեռագիրը նույնն է, այսինքն տարբեր ձևի, նույն ձևի, այսինքն մարդկանց մի տարի սովամահության մատնել, հիմա որ ասում ենք ապրիլ 24-ը, ինքը այդ մի օրում չէր։ Բնականաբար տևական մարդկանց սովամահություն, ինքնությունը ոչնչացնել, հողային պահանջները, ու սենց ամեն ինչ, ու արդեն հիմա վերջին կետին ենք հասել, որ արդեն հայերը ինքը իրանք հրաժարվեն իրանց identity-ից։ Ես կասեի, հիմա իրանք մի քայլ առաջ են գնացել, հիմա իրանք այդ վիրուսը ներսից են դրել, որ եթե այն ժամանակ պետք է իշխանություններ անեն, հիմա մենք սկսել ենք մեզ ներսից ոչնչացնել։ Մենք չէ, որոշ մարդ, բայց դա իրանք ազգային ծրագիրն է, թուրքական։ Հենց այդ եմ ասում, այսինքն առաջ են գնացել։ Եթե այն ժամանակ արտաքին ուժեր էին ու ոնց որ եկեղեցու գլխավորությամբ կամ այլ կերպ դիմադրություն կար։ Ժամանակին նա շատ հետաքրքիր բան ասաց Անին, ասաց մի թիսողի համար պայքարողներ կային։ Իսկ ու պայքարում էին մարդիկ։ Իսկ հիմա մի գյուղի համար, մի սարի համար, հիմա պայքարի ոգին է, նույն Կիրանցի գյուղերը կամ մի տարածքը, այսինքն առանց սահմանազատման գործընթացի հող հանձնելը կամ ընդհանրապես տենց խոսալը, որ այսինքն սա է վտանգը, ստեղ է, որ մարդը չի պայքարում իր այդ բառի համար, անվանման համար, գյուղի անվանման համար կամ ընդհանրապես, այսինքն որևէ սարսափ կամ նույն ձևի մի գրքի համար նվիրելու համար, եթե բան են անում, դա է արդեն հարց առաջացնում։ Դե արդեն լրիվ ուրիշ վիճակում ենք մենք։ Ես շատ Սա մի պատերազմ է, որին մենք դեռ պատրաստ չենք։ Չենք ուզում խտացնել գույները, այն ժամանակ պայքարող օջախներ կային, հզոր պայքար։ Հիմա շատ քիչ մարդիկ են մնացել ու այսօրվա եթերն էլ կարող է հենց մի արձագանք է, որ համախոհները, որ մարդիկ, որոնք կան, բանի պես, եթե որ ես վերջերս էլ հիշել եմ Կուստուրիցայի ֆիլմը, այդ Underground-ը, որ տեսնենք, թե արդյոք ինչ որ օջախներ կան, ողջ մարդիկ, որ տեսնենք, որ էլի առողջ օջախներ, որ կարող են պայքարել, որովհետև ամբողջ օրգանիզմը վարակված ու փչացած չի։ Ինչ որ մարդիկ կան, որոնք որ դեռ չեն հրաժարվել իրենց ինքնությունից։ Արեք սենց այս դրական նոտայով էլ արեք փակենք սիրուն, որ Զոհրաբի ամենամեծ դերը, որ ինքը մինչև վերջ ինքը չհրաժարվեց իր ամեն ինչից, իր հայ լինելուց, լինի որ հնարավորություն ուներ հրաժարվել ու ինքը հանգիստ, այսպես ասած, չակերտավոր, ապահով կյանքով ապրեր։ Հնարավորություն ուներ նաև փրկվելու, բայց նահատակվեց, որովհետև զգում էր այդ, այսինքն մինչև վերջ ապրեց ազգիս անտեր չթողնելու այդ հենց մտածմունքով, այդպես էլ ասում էր, ասում էր իմ անտեր, իմ անգլուխ ժողովրդին ուր թողնեմ գնամ։ Դրանով էլ ասենք, մենք բա մենք ուր թողնենք, մենք էլ թողնելու տեղ չունենք։ Անի ջան, անչափ շնորհակալ ենք։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ։ Ես իսկականից զգացված եմ, իմ ամենաբանը, ինչ ասեմ, ներվին կպար, նաև ոչինչ ակացիներին անդրադառնալով, Լևոն ջան, մերսի այսօրվա Հա, ես նույնպես շատ շնորհակալ եմ գտնելու եւ մեր հետ այս գեղեցիկ օրը անցկացնելու համար։ ես եւս մեկ անգամ շնորհակալություն Անի ջան։ Ինձ թվում է մենք, քանի որ այս անգամ մենք խոսեցինք Զոհրապից, առավելապես Զոհրապից, ինձ թվում է, որ մենք մոտ ապագայում, մոտ մեկ ամսից կարող ենք նաև ընդհանուր ցեղասպանության թեման եւս մեկ անգամ քննարկել, որովհետեւ ես ինչ նկատեցի, տես, մենք ցեղասպանության մասին գիտենք, հա, ջարդեր, իրադարձություններ, մարդիկ, բայց այս քննարկումները մեզ թույլ են տալիս զուգահեռներ անցկացնել։ Որ տեսնում ենք, որ 100 տարի անցել է, բայց ձեռագիրը չի փոխվել։ Ու գուցե պետքա մի փոքր ոչ էլ թուրքերի նպատակներն են նպատակները չի փոխվել, ձեռագիրը չի փոխվել, այսինքն գուցե պետքա մի քիչ ավելի հանգամանալից ուսումնասիրել հենց աշխատելաոճը եւ ձեռագիրը, ոչ թե սահմանափակվել թվերով, իրադարձություններով, այլ ուղղակի հասկանալ ոնց է այդ ամեն ինչը եղել ու փորձել հասկանալ, թե այսօր ոնց է դա իրագործվում, սկսած, ասենք, 20 թվականից, 23 թվականից, 2023 ու մինչև այսօր ու դեռ մենք չգիտենք, թե հետագա 5-10 տարիներին ոնց է լինելու։ Այնպես որ մենք եւս մեկ անգամ կհանդիպենք Անիի հետ։ Իսկ այսօրվա համար անչափ շնորհակալություն, շատ հետաքրքիր էր, հուսով եմ մեզ դիտողներն էլ այդ պատմական պատմության մեջ կարողացան գտնել նաև այն, ինչ պետք էր այսօրվա կիրառման համար, ավելի պրակտիկ նպատակների համար։ Եվս մեկ անգամ շատ շնորհակալություն։ Տեսություն։